Սեպտեմբերի 22-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղի է ունեցել հանդիպում Հայաստանի Հանրապետության նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահներ Արկադի Ղուկասյանի և Բակո Սահակյանի մասնակցությամբ։ Մայրաթորի տեղեկատվականից հայտնում են, որ Հայաստանում ստեղծված իրավիճակի առնչությամբ տեղի է ունեցել շահագրգիռ քննարկում, որոշում է ընդունվել շարունակել հանդիպումները։